լիստերը գջարդենք, մինչև 8-ի լիստ կարանք գջարդել, խնդիր չի գա։ Պրոցեդուրը ըստ մեն կոմպյուտերայզ չափսերը կարանք տնել, շատ չնչին մազի հատվածով կարանք գդրել։ Մի հատալասվում։ Վերջին հանգրվան ունենք ձրվիլը, թեքվիլը էներժից։ Մեկ տարի առաջ մենք եկանք, դեռ միան արդատության վրա ենք, որ աշխատենք։ Հնարավես ինչ, որ մենք օգտագործենք, չժանգոտվող երկաթի արդատրված լասարկավորումները, լագահույքները։ Ազատ բերենք կաստումզներն, տաքսի արումով 3 տարի հետաձգվել է մեզ համար։ Գարիկը չի ունեցանք, մենք թուրսեն հումքի պատվեր մտնելու, օգտագործում ենք մենք դեղական շուգայի հումքերը։ Մենք կարդատրենք գահույքներ, թենքեր, թենքերը բագերն են։ Կինե կորզարանը ինչ որ սպիրիտի կորզարանը, չուրի, մազունի, ֆուդ պրոսեսինգ ֆակտորիներու սակավորումները, բոլոր մգավորնորեն սկսանք պատվերներ ստանալ հիվանդանոցի գահույքի նման բաներն։ Պատվերը եկավ բարի դակ սանարանը պետք է լա, այս սանարանը սոկերի սանարանը մեջը երկու բորկա պիտի տրվի, որ շիշերը շարվին մեջը սիրունցևով։ Սիտրու, այսինքն գարակ մեկ գոմը միս գոմը դնալ, զերոյից մենք սարքերենք։ Մեր արդատրական մեկ կարևոր պրոդուկտները սանարաններն են, մեր մասնակցությունը։ Ինչ որ մասնակցություն եկանենք, ինչ որ մասնակցություն չէ, տարապես մենք կպախենք և չենք կներ, ադիկա մեր ընկերության արժեքներն մեկն է։ Սկզբից շինարարական աշխատանքներն եմ կատարել, այնուհետև իրենք ինձ ասացին, մեզ հետ աշխատի, աշխատեցին, հարմարվեցինք, համսովորեցին մեքենաների վրեն, ամեն ինչ հիմա կարողանում եմ համարյա կարելի ասել անել։ Առաջինը մաքրությունը, ինչ անում ես, մաքուր գործանես, հետո մի քիչ անգլերեն իմանաս, որ կարողանաս սաղի հետ ստանոկների հետ շփվես, ինչ դու ուզենաս ինքը կանի։ Սեղանի երես է, սկսի մեր աշխատով գազմել սվարգալա, այս հատվածները ոտկերն են, որ նորեն սվարգապիտ լինե ոստեղը, անգե հետո գա բոլկա, գարանք երկու բոլկա լինե, մեկ բոլկա լինե, հաջախորդին ծանգացած ձևով գլինա։ Դուներում է չագարա մեծ ինդուստրիել ուխնյաներու համար ամեն դեղ։ Օրինակի համար ասոնք ունենք, որ գիսապատրաստ սեղանները Երևանի սուպերմարկետներն մեկուն է, ասոնք իրենք պատվերը տերել են։ Հիմնականորեն մեր ընկերությունը, որ արգան է, երկու կարևոր կետեր ունի, մեկը որ արկովաճարն է, մյուսն էլ արդատվելն է։ Արկովաճարի մեջ մենք ունենք սակավորուներ ինդուստրիալ կուխնյաների համար, և մյուս կետը ունենք ինդասիալ բեյքերի էկուպմենտ, շատ շուտով արդեն դրա ներմուծողներն ավիդելն ենք, մանավանդ գիտեք Սալտեքի ընկերությունը, որ մեր բաբենական ընկերություն է, իրենց ներկայացուցիչն է պիտի փորձենք լալ Հայաստանում։ 6 հոգի ունենք գրանցված աշխատողներ, և շուտով պետք է արդեն 2 կամ 3 հոգի ընդունենք գործի, որ սկսենք այդ պատվերները հասցնենք։ Մինչև այսօր, որ մեյուգես ամիս է մենք աշխատել ենք, մենք չենք անընկալած, որ ատկան պատվերներ ունենանք։ Գործարանը մի քիչ դեռ գործեր ունի ենելիք ռեմոնտի կորձերին, ես կասեմ։ Ռեմոնտելերի դողներ ենք, որ միան արդատությունը կարանք հասցնենք։